Հայաստանի պատմության թանգարանը ներկայացնում է նախորդ տարվա գիտական աշխատությունների հարուստ շարք։ Ավանդույթի համաձայն, արդեն 4-րդ տարին պատմության թանգարանը հրատարակում է գիտական հանդեսի 2 հատորը եւ մի շարք այլ աշխատություններ։ 1981 թվականից հետո հրատարակությունը դադարել էր եւ 2021 թվականից, այսինքն 40 տարի հետո թանգարանը վերսկսեց հրատարակությունը եւ այսօր ունենք արդեն բազմաբովանդակ եւ շատ հետաքրքիր ամսագրի հոդվածներ։ Նախկինում բոլոր հրատարակությունները բացառապես թանգարանի աշխատակիցների երկարամյա ուսումնասիրություններն էին։ Վերջերս պատմության թանգարանը նոր քաղաքականություն է մշակել՝ գործունեություն այլ կառույցների եւ գիտնականների հետ։ Քարեդարյան գործիքներ կատալոգն օրինակ համահավաք աշխատանք է։ Պատմության թանգարան Արենի 1 քարայր կոնսորցիում եւ գիտությունների ազգային ակադեմիայի հնագիտության եւ ազգագրության ինստիտուտ։ Եվ թանգարանի աշխատակիցների եւ մեր ակադեմիական որոշ տարբեր ինստիտուտների համագործակցության արդյունքում ստեղծված գրքերն են։ Լճաշենի ամրոցն ու դամբարանադաշտը կատալոգը կազմել է պատմական գիտությունների տեխնացու Բենիկ Վարդանյանը։ Այն ներկայացնում է Հարություն Մնացականյանի պեղած համալիրների չափագրումները, արխիվային տվյալները, անվավոր թաղումների մանրամասները եւ այլն։ Աշխատանքի հիմնական նորությունը նախ եւ առաջ համալիրների ամբողջական նկարագրությունը, դրանց կոնտեքստի վերակազմումը եւ այդ կոնտեքստի հիման վրա ամբողջական առարկաների հրատարակությունն է։ Պատմության թանգարանն այսքանով չի սահմանափակվի, ավանդույթը պահպանելու համար նոր գիտական աշխատությունների հրատարակություններն էլ չեն ուշանա։ Արթուր Հովանեսյան, Արման Թովմասյան, Լուրեր։